Բարև ձեզ, ուզում էի պատմել այսօր գաստրոսկոպիայի մասին, քանի որ տարածված կարծիք կա, որ դա շատ դժվար պրոցեդուրա է։ Ուզում էի ասել, որ գաստրոսկոպիան անցնում է համ ընդհանուր անցկայացնելով եւ տեղային անցկայացնելով։ Տեղային անցկայացնելով կոկորտ անցկայացնում ենք լիդակայինով։ Այդ ժամանակ կոկորտը թմբրում է եւ ռեֆլեքսները ворցկալու հետ տալու դուս են գալի։ Պրոցեդուրան ինքը բացարձակ անցավ, տևում է ընդամենը 20-30 վայրկյան։ Իհարկե լինում է մի քիչ տահաճ, բայց շատ ավելի քիչ, քան թե դուք ձեզ երևի պատկերացնում եք։ Կարամ ավելացնեմ, որ պրակտիկայիս ընթացքում կատարել եմ մոտ 50,000 գաստրոսկոպիա, եւ այդ գաստրոսկոպիան մեր մոտ անցնում է շատ ավելի հեշտ, քան թե ես կրկնվում եմ, քան թե դուք երևի ձեզ պատկերացնում եք։ Գաստրոսկոպիայի ժամանակ մենք կարող ենք վերցնել բիոպսիա, եթե ունենք կասկածներ, ինչ որ հիվանդությունների ժամանակ կարող ենք կատարել տարբեր մանիպուլյացիաներ, ենթադրենք կայնացնել արոնաոստյուն, որը որ լինում է խոցային հիվանդությունների ժամանակ, էրոզիվ բորբոքումների ժամանակ, լինում է ուռուցների ժամանակ։ Կարում ենք հերացնել բարվորակ գոյացություններ, այսպես ասած։